Մենք իրականացնում ենք ակցիա ի աջակցություն քաղբանտարկյալների։ Մեր օրերում քաղբանտարկյալ դառնալը ցանկացած պահի, ցանկացած րոպեի հարց է։ Այս իշխանությունները իրականացնում են իրավական բեսպրեդել և ցանկացած պահի շինծու և հնարովի մեղադրանքներով ցանկացած մեկին կարող են ազատազրկել։ Ազատազրկել են Սամվել Կարապետյանին, ով 4 ամիսից ավել է գտնվում է ազատազրկման վայրում, 50 քննիչ զբաղվում է նրա գործով, բայց ընդամենը մեկ քննչական գործողություն են իրականացրել։ Ազատազրկել են Բագրատ Սրբազանին, ակնհայտ անվստահելի ձայնագրությունների հիման վրա, որի ամբողջական տարբերակը երբ լսում ես, տեսնում ես, որ խոսքը լրիվ ուրիշ բանի մասին է։ Քաղբանտարկյալ է, ազատազրկվել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը իր ըմբոստ հրապարակային խոսքի համար։ Ազատազրկվել են նաև մեր այլ պայքարի ընկերներ։ Այժմ ազատազրկման նոր ալիք է սկսել և իշխանությունների պատվերով իրենց քաղաքական հաճախորդի պասով Ոսկեհատ գյուղից հայր և որդի Ներսիսյաններին են սուտ մատնության զրպարտչանքի հիմքով կրկին ազատազրկել։ Եվ ուրեմն ազատություն քաղբանտարկյալների։ Ազատություն։ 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 Այս իշխանությունները կատարում են մի նոու-հաու, ստեղծել են քաղբանտարկյալության մի նոր կատեգորիա։ Երբ որ քարոզարշավի շրջանակներում լինում ենք տարբեր գյուղերում, Էջմիածին քաղաքի տարբեր թաղամասերում, բոլոր այն մարդիկ, ովքեր մեզ հետ շփվում են, նրանց նույնպես սպառնում են և հարկադրում են մնալ տանը։ Սպառնում են և հարկադրում են մնալ տանը այն մարդկանց, ովքեր մեր առաջիկա հանդիպումներում նույնպես կարող են մասնակցել և ներգրավել։ Այդ մարդիկ նույնպես յուրօրինակ քաղաքական բանտարկյալներ են, պարզապես հարկադրված են իրենց ազատազրկումը առանց դատարանի որոշման, առանց խափանման միջոց, ուղղակի իրականացնել իրենց տանը, մնալ տանը, չգալ հանդիպումների, որովհետև իշխանությունների համար ակնհայտ է, որ ընդդիմության, մասնավորապես Մայր Հայաստանի ակցիաները, հանդիպումները, քարոզարշավը մթնոլորտ են փոխում և քաղաքացիները տեսնում են այլընտրանք։ Այդ ամենը այլ բան, քան բեսպրեդել որակել անհնար է։ Դրա համար մենք ասում ենք ոչ բեսպրեդելին, ոչ բեսպրեդելին, ոչ բեսպրեդելին։ Իսկ այդ բոլոր իրավական աֆյորաները, պատվերները, այդ կամակատարությունը տարբեր իրավապահ կառույցների վերջնական դակումը կատարում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը։ Տիկնայք և պարոնայք դատախազներ, ոչ մի իշխանություն հավերժ չէ, ոչ մի քաղաքական ռեժիմ հավերժ չէ, ոչ մի քաղաքական հովանավոր հավերժ չէ։ Ժամանակները փոխվելու են և դուք ամաչելու եք այդ պատվերները կատարելու համար։ Ուրեմն ամոթ բոլոր պատվեր կատարողներին։